Հետաքրքիր է, թե քաղաքապետը, օրինակ, ինչպես է վերաբերվում վերջին շրջանում եկեղեցուն ուղղված այս կտրուկ վիրավորական հայտարարություններին։ Շնորհակալ եմ։ Դպրոցների մասով ասեմ, մեր հանրակրթության վարչության կողմից կարելի ասել ամենօրյա կտրվածքով, թե տնօրենների մակարդակով, թե բնականաբար դպրոցների այլ աշխատակիցների միջոցով ինտենսիվ աշխատանքներ են իրականացնում ոչ միայն երեխաների շրջանում, նաև ծնողների հետ են պարբերաբար այդ տեսակ շփումներ ունենում և նաև համապատասխան իրավապահ մարմինների մեր գործընկերների հետ են համագործակցում, որպեսզի կանխարգելիչ և ոչ միայն կանխարգելիչ միջոցառումների միջոցով հնարավորինս հանրակրթական հաստատությունները զերծ պահեն ձեր կողմից մատնանշված խնդիրներից։ Իսկ ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, քաղաքապետը ներկայումս գտնվում է Իսպանիայում, Մադրիդում, Երևանի քաղաքապետարանի կողմից նոր ուղղություն է, որպես այդպիսին ընտրվել եվրոպական հերթական քաղաքը, տարատեսակ հանդիպումներ է քաղաքապետը ունենալու այս օրերի ընթացքում, որպեսզի այն միջազգային փորձը, որ կա եվրոպական քաղաքներում, նաև ինտեգրենք Երևանին, նաև գուցե որոշ գործիքներ կան, որոնք որ մենք արդեն կիրառում ենք, մենք կարողանանք որևիցե եվրոպական երկրի ներկայացնել մեր պրոդուկտը, իսկ ինչ վերաբերվում է ձեր հարցին, ես այս պահին կդժվարանամ քաղաքապետի դիրքորոշումը հայտնել վերջի օրերին տեղի ունեցող պետություն եկեղեցի, այսպես ասած, հակամարտությանը կամ կոնֆլիկտին, կարծում եմ առաջիկայում հնարավորություն կլինի այդ հարցը ուղղելու անձամբ քաղաքապետին։ Շնորհակալ եմ։